Մեր գոյության իրավունքն է դրված է։ Թաքցնել չկա ժողովուրդ։ Թող ամեն մարդ մտածի այդ գոյության իրավունքի մասին։ Մեր հայրենիքը մեզ համար կամ սրբազան, սրբազնագործված մի հսկայական ժառանգությունը կամ բնակավայր, որը որևէ ժամի կարող են փոխել ինչ-որ բանի հետ։ Եվ մեր հայրենիք, երբ ասում եմ, մեր կտակը, երբ ասում եմ ու ժառանգությունը, դա պայմանավորված չի միայն մեր մի փոքրիկ այս սահմաններով։ Դա Արցախն է, դա Հայաստանն է, դա մեր տեսիլքն է, այն, որ գնում լացում ենք գետի ափին, տների մոտ, հայրական տունս գտա, հուզվեցի, լացեցի եկատուն, երկեր գրեցի, հետո գնացի իմ գործին, իմ լոլիկը վաճառելու։ Մեր հայրենիքը դա է, մեր Արցախն է մեր հայրենիքը, մեր տղաների, մեր ընտանիքների, քրտինքն ու արյունն է այնտեղ։ Եվ այնտեղն էլ հեռու տեղ չի, իմ տունն է, մեր տունն է դա, մեր տունը։ Ով այդպես չի մտածում, նա պարզապես կապ չունի ոչ մեր ինքնությանը ծանր բանը չասելու համար, ոչ խաղաղության հետ, ոչ ինքնության հետ, ոչ իր տան հետ, ոչ իր նպատակների ու տեսիլքների հետ, որը երբեք էլ չունի և չի էլ ունեցել, այլ ապրում է որպես մի գոյություն, երկու ոտքով, մեծ փորով, փախցնող հայացքով ու աչքերով, խեղճացած ու տկարած